Ողջույն Հայաստանի ներքաղաքական իրադրության մասին ենք զրուցելու քաղաքական վերլուծաբան Արմեն Բաղդասարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բաղդասարյան։ Բարև ձեզ։ Պարոն Բաղդասարյան, ընդդիմադիր ուժերի հանրապետական կուսակցության ԲՀԿ-ի, ՀՅԴ-ի եւ այլ քաղաքական կուսակցությունների վարչապետ Նիկոլ Փաշինյանի ներկայացված հրաժարականի պահանջին միացավ նաեւ հայ առաքելական եկեղեցին, կաթողիկոսներ Արամ առաջինը եւ Գարեգին երկրորդը, այդպիսի ուղերձով հանդես եկան։ Ինչպես է գնահատում այս հայտարարությունները? Եթե ուղերձի նպատակը քաղաքականության, քաղաքական հայտարարությունն էր, քաղաքական գործընթացներին միջամտելն էր, բնականաբար վատ, որովհետեւ եկեղեցին չպիտի խառնվի քաղաքականությանը եւ պիտի քաղաքականությունից վեր լինի։ Իսկ եթե դա գնահատենք որպես մեր քաղաքական լարվածություն, արյունահեղություն, բախումներ թույլ չտալու ուղղվածքը, ապա իհարկե դրական է, պարզապես այդ դեպքում հարց է առաջանում, թե ինչու նույն կերպ հանդես չի եկել եկեղեցին, օրինակ 2008 թվականի մարտի 1-ից առաջ, կամ մի քանի օր առաջ, երբ Վազգեն Մանուկյան իր հրապարակային ելույթում խոսում էր այդպես գազազած մարդկանց եւ հուշոտելու մասին։ Այսինքն դուք ընտրողական վերաբերմունք եք տեսնում։ Այո, որովհետև եկեղեցին պիտի վեր կաններ քաղաքականությունից իմ պատկերացմամբ, եւ պիտի երկու կողմերին կոչ աներ զերծ մնալ արյունահեղությունից, զերծ մնալ բախումներից, լարվածությունից եւ այս ցանր իրավիճակում բոլոր հարցերը լուծել օրենքի սահմանադրության շրջանակներում։ Բայց եկեղեցու այդ հայտարարությունը ավելի շուտ, այսպես ասենք, արճակատման կողմերից մեկի կողմից արված հայտարարություն էր, ինչը չեմ կարծում, թե թույլատրելի է։ Ուրիշ հարց էլ եմ ասում, որ եթե մտահոգությունը հնարավոր բախումը կանխելն էր, ապա այո, կարելի է դա դրական դնել։ Եկեք հասկանանք պատճառները, ինչու կարող էին կաթողիկոսները, ինչպես դուք նշեցիք, արճակատման կողմերից մեկին պաշտպանել։ Այստեղ հետևյալ հարցը կարող է նաև առաջանալ, պարոն Բաղդասարյան, համազգային նշանակության կարևորագույն իրադրության հետ գործ ունենք, Արցախի դեպ պատերազմը եղել եւ պարտվել ենք, եւ արդյոք բնական չէ, երբ նաև եկեղեցին որպես համազգային կառույց, թեև քաղաքական, բայց այդպիսի պահանջ ներկայացնում է ուրվա իշխանության։ Հասկանում եմ ինչ եք ասում, տեսեք թե ինչ է կատարվում իմ պատկերացմամբ։ Հիմա առողջ բանականությունը կարծես մի կողմ է մղված ամբողջ Հայաստանում, եւ արկահծախնդրության կողմնակիցները բաժանվել են երկու մասի եւ պայքարում են միմյանց դեմ, որովհետեւ արկածախնդրությունը եւ իշխանությունների այդ համառությունը, որ իրենք մտադիր չեն անգամ հեռանալ այդ հարցերը քննարկել, եւ արկածախնդրությունը նաեւ այդ 17 ուժերի պայքարի իշխանության վերցնելու ձևի առումով նկատի ունեմ։ Սրանք երկուսն են արկածախնդրություն են, որովհետեւ ճիշտ տարբերակը պիտի լիներ, եթե իշխանությունները անհապաղ հայտարարեին, որ հրաժարական են տալու հռչակեին արտահերտ ընտրությունների օր, որպեսզի իշխանափոխությունը սահուն տեղի ունենար, եւ եկեղեցին որպես վեր ուսակցական կառույց, որպես համազգային կարևոր ինստիտուտ, պիտի հենց դա կարողներ եւ հենց այդ կոչով հանդես գար, եւ ոչ թե կանգներ հակամարտող խմբերից մեկի կողմ։ Ես ընդամենը սա եմ ասում, թե չէ հասկանալի է, որ ես իշխանությունները պիտի հրաժարական տան, այդ մասին խոսք չկա, խոսքը ընդամենը ձևի մասին է, եւ այդ ձևը պիտի լիներ անցնցում։ Իսկ ես ինչու եմ երկու կողմերին էլ արկածախնդիր անվանում, որովհետեւ իշխանություն օթում կախված է, հա, այդ վտանգը ներքաղաքական ցնցումների, այդ արյան հոտ կա օթում, եւ իշխանությունները կարող են այդ ուղու դա կանխելու ուղղությամբ քայլեր անել, բայց չեն անում։ Այսինքն այդ քայլը պիտի լինի, ելի եմ ասում, հենց հիմա հայտարարել արտահերտ ընտրությունների օրը, ինչը մեծապես կթուլացնի լարվածությունը, բայց իրենք դա չեն անում, եւ այդ հարթակում կանած այդ 17 ուժերն էլ, նրանք էլ, դեսեք, նրանք էլ չեն խոսում արտահերտ ընտրությունների մասին։ Նրանք ասում են, մենք հենց հիմա վերցնում ենք իշխանություն, հենց հիմա անհապաղ տվեք մեզ, թե չէ էս կլինի, այն կլինի։ Այսինքն երկու կողմից մենք տեսնում ենք շատ տհաճ, շատ լարված իրավիճակ, եւ եկեղեցի որպես կարևորագույն ինստիտուտ անելիք ունի այստեղ, պիտի ինքը ուղերձով դիմի միաժամանակ իշխանություններին եւ
այդ 17 ուժերին եւ հորդորի զերծ մնալ բախումներից այս մասին է խոսքը եւ ոչ թե կողմերից մեկի սատարող ըստեյության սատարող հայտարարքով հանդիպեցի հորդորով այսպիսի մեկնաբանության հանդիպեցի որ հայ առաքելական եկեղեցին նախորդ իշխանությունների ժամանակ իրեն ավելի լավ էր զգում հա այն ժամանակ օրինակ հայ առաքելական եկեղեցու պատմության առարկան օրինակ դպրոցներում դասավանդվում էր այս իշխանությունը եկավ եւ կրթական բարեփոխումներ իրականացվեցին եւ հայոց պատմության դասագրքերում ներառվեց ինչ է կարծում արդյոք սա նաեւ քաղաքական ուժերի միջև ընտրություն է գիտեք եկեղեցին այո իսկապես եկեղեցու համար անցած 2.5 տարիները բավականին ծանր էին եկեղեցու նկատմամբ շատ հաճախ հանդիրավի անարդարացի արշավներ էին մտվում եւ հասկանալի է որ եկեղեցին որպես կառույց պիտի որ այսպես ասենք հա փորձի նույնիսկ վրեժ լուծել կներեք այս բառի համար դեր եկեղեցուն հարիր չի չնայ սա հասկանալի է բայց ինեմ ասում եկեղեցին պիտի վեր կանգնի կոնկրետ եկեղեցու շահերից եւ առաջնորդի ազգի եւ պետության շահերով այսինքն պիտի կարողանա իր մեջ այդ մեծահոգությունը գտնել որպեսզի այդ վիրավորանքները այդ իր հասցեին հանդիրավի այդ արշավները իր դեմ կազմակերպված առայժմ մի կողմդեմի եւ զբաղվի որ այս ռոպեական կարեւոր խնդիրներով եւ ոչ թե հիշելու հիշաչար լինի եւ դրա համար ասենք քաղաքական հայտարարություններով դուք փաստեցիք որ իշխանությունը փաստորեն պատշաճ չի արձագանքում հա այսօր դրված պահանջներին նշեցիք որ պետք է այս իշխանությունը հեռանա այ ինչի հետ է կապում այն կողմից փաստորեն այդպիսի пассивությունը առաջին հերթին դրա հետ նրանով են բացատրում որ իշխանությունները հստակ չեն պատկերացնում ըստ երևույթին թե ինչ է կատարվում երկրում այսինքն ադեկվատություն չունեն որոշակի ինչը հատուկ է լինում սովորաբար բոլոր իշխանությունները երբ որ նրանք կտրվում են հա հասարակության լայն խավերից խնդիրներից իր պատկերացմամբ հիմա այդպիսի վիճակ է իշխանությունները լավ չեն պատկերացնում թե ինչ մտնոլորտ է երկրում եւ այդ 17 ուժերն էլ իրենց հետին օգտվում են դրանից որովհետեւ այդ ուժերի նկատմամբ էլ հանրային վստահություն վստահ են չկա եւ նրա դա է պատճառը որ նրանք էլ արտահերց ընտրություններ չեն ուզում նրանք ուզում են իշխանությունը վերցնել առանց ընտրություն Եվ իշխանությունները չեն պատկերացնում, նրանք հույս ունեն, որ կպահպանեն իշխանությունը, հա, երևի, ասենք, կձգեն մինչև հերթական ընտրություններ, վստահ եմ, որ այդպես չի լինի։ Ես դրա համար եմ ասում, հիմա խնդիրը պիտի լինի իշխանությունների խնդիրը պիտի լինի անցնցում անձնել իշխանությունները եւ այնպիսի մեխանիզմներով, որ նոր իշխանությունների ձևավորման վրա հասարակությունը կարևորագույն ազդեցություն ունենա, ինչպես արձանագրված մեր սահմանադրությամբ։ Տեղյակ եք ընդդիմությունը վերջնագիր էր ներկայացրել իշխանության հեռացնելու համար այսօր այդ ժամկետը լրացավ եւ բողոքի ակցիաներ կան մայրաքաղաքի փողոցներում ինչ է կարծում արդյոք դրանք այնպիսի զանգվածային բնույթ կստանան որոնք կհանգեցնեն օրինակ Փաշինյանի հեռացման գիտեք այդ բողոքի ձևերը այդ բողոքի ակցիաները դրանք ընդհանրապես իշխանափոխության ձև է հիմա ես ձևը չի աշխատի, մի ուրիշ ձև կաշխատի, ձա ինձ բովանդակությունն է հետաքրքրում։ Ինձ այդ ձևը առանձնապես չի հետաքրքրում։ Հիմա շատ կարևոր է, որ ցնցումներ չլինեն, էլի եմ ասում, եւ շատ կարևոր է, թե հաջորդ իշխանությունները ինչ պիտի անեն, միջդեռ հենց այս մասին է, որ համառորեն այդ ուժերը չեն խոսում։ Ոչ իշխանություններն են խոսում Հայաստանի հետագա անելիքների մասին, ոչ այդ 17 ուժերը։ Մենք պիտի հասկանանք, թե Հայաստանը այսօր ինչ վիճակում է։ Այսօր մենք ըստ էության չորրորդ հանրապետություն պիտի ստեղծենք համարյա զրոյից որովհետև նոյեմբերի 10-ից հետո Հայաստանի երրորդ հանրապետությունը գոյություն չունի մենք հիմա շատ ծանր պայմաններում պիտի սկսենք ստեղծել չորրորդ հանրապետությունը այո 91 թվականին էլ շատ ծանր վիճակ երկրաշարժ պատերազմ շրջափակում տնտեսական կոլապս եւ այլն բայց այն ժամանակ ծանր վիճակ էր բոլորի համար բոլոր հարևան երկրների համար Հիմա ծանր վիճակը միայն մեզ համար, մյուսների մոտ ամեն ինչ նորմալ է, մենք ահավոր ծանր վիճակում պիտի սկսենք նորից համարյա զրոյից կառուցել մեր չորրորդ հանրապետությունը։ Եվ այս իրավիճակում քաղաքական ուժերը դա քննարկելու փոխարեն
Հիմա քննարկում են թե ով պիտի վերցնի իշխանությունը, որը գետնին կցած է, հա, իրենց ասելով։ Այո, իշխանությունը շատ թույլ է, պետական ինստիտուտները չեն գործում։ Բայց դա չի նշանակում, թե փողոցով պիտի գալ իշխանության, փողոցով իշխանության գալը շատ վատ է, մենք մի անգամ արդեն տեսանք, թե ուր հասցրեց դա։ Հիմա պիտի երկրորդ անգամ մեր սխալը չկրկնենք եւ ելի չշարունակենք արկածախնդրությունը, որովհետեւ տեսանք, թե դա ուր է հասնում։ Փորձենք հասկանալ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի ինչպիսի հասարակական պահանջ կա, պարոն Բաղդասարյան, այսօր ընդդիմադիր տասնյակից ավելի ուժեր իրենց կողմնակիցներին դուրս են հանել փողոցներ եւ ուղիղ հեռարձակումների այդ լայվերը դիտելիս մենք ինչ ենք ականատես լինում, որ թե Փաշինյանի ընդդիմախոսների եւ մյուս կողմից կողմնակիցների միջև պարբերաբար լինում են, չգիտեմ, փոխադարձ մեղադրանքներ, վիրավորանքներ, հավանաբար դուք էլ հետևել եք, ինչ է կարծում, ինչպիսի զանգված է այսօր պաշտպանու Փաշինյանի հեռացման այդ պահանջը եւ այն, որ իշխանությունը քայլի չի դիմում, արդյոք նշանակում է, որ այդ ճնշումը այդքան մեծ չէ, բավարար չէ։ Այն ինչ հիմա տեղի ունենում, շատ վատ բան է, հարցը տոկոսները չեն, հիմա գոյություն ունի, հա, հասարակության ողջամիտ հատված, ողջախոհ հատված, որը ուղղակի տանը նստած սոսկումով հետևում է այդ ամենին։ Իսկ այն կողմից, հա, մի 5% շատ ագրեսիվ զանգված պայքարում է մյուս կողմի 5% շատ ագրեսիվ զանգվածի դեմ։ Երկուսն էլ արկածախնդրության ճանապարհով են գնում, սա է խնդիրը։ Հիմա այնտեղ 5% է, այնտեղ 5% է, դրա համար էլ տեսեք, այդ երկու ուժերն էլ արտահերթ ընտրություններից չի խոսում, որտեվ մի կողմը արտահերտ ընտրություն չի ուսում, ասում է իշխանությունը վերցնում են եւ վերջ, մյուսն էլի արտահերտ ընտրությունից չի խոսում, ասում է իշխանությունը չեմ տալիս եւ վերջ։ Ես դրա համար եմ ասում, շատ լարված, շատ պայթյունավտանգ իրավիճակ է եւ ես չգիտեմ, թե սա ուր կհասցնի։ Ամեն դեպքում լավ տեղ չի հասցնելու, առավելևս որ այսօր այնքան բարդագույն խնդիրներ կան լուծելու, որ այդ խնդիրները թողած այդ երկու ուժերը իշխանության համար պայքար են մարում, սա անթույլատրելի է բարձր։ Արդյոք Վազգեն Մանուկյանի ընտրությամբ վարչապետի պաշտոնում հանրային այդ համերաշխությունը չի վերականգնվի։ Վերականգնաբար չի վերականգնվի, նախ որովհետև Վազգեն Մանուկյանը չունի այդ վարկանիշը եւ այդ հեղինակությունը, երկրորդ նրա հանրահավաքային ելույթից հասկանալի դարձավ, որ նա որևէ ծրագիր չի առաջարկում, ինչ էլ առաջարկում է, ուղղակի արկածախնդրության շարունակությունը։ Նկատի ունեմ այդ հակաթուրքական դաշինք եւ այլն եւ այլն, ինչը այս իրավիճակում կարող է մեզ շատ ավելի ծանր վիճակում վիճակի բերել, քան նույնիսկ այսօր է։ Հենց դրա համար էլ ոչ նրա թեկնածությունը հանրային համախմբում չի առաջացել։ Այսինքն մենք ունենք մի իրավիճակ, որտեղ իշխանությունները ունեն շատ ցածր հանրային վստահության մակարդակ եւ 17 ուսակցությունների այդ ընդդիմախոսներ, որոնք ունեն նույնիսկ հնարավոր է ավելի ցածր հանրային վստահության մակարդակ։ Եվ հենց սա է պատճառը, որ ելի եմ ասում, նրանք իշխանության համար մարտեր առանց կանոնների են մղում, իսկ հասարակությունը, ժողովուրդը, որը իշխանություն ձևավորելու իրավունքը ունի, իշխանությունը ուղղակի հետևում է շատ ցավով եւ վտանգի զգացումով, որտեղ հասկանալի է, թե ուր է գնում այս ամը։ Դուք վարչապետի թեկնածու իրենց առաջադրմամբ, հա, Վազգեն Մանուկյանի ելույթը հիշատակեցիք հակաթուրքական կոալիցիայի անդամակցելու, ես վերեմ մեկ այլ հատված, Նիկոլ Փաշինյանը պետք է հասկանա, ինչքան շուտ կամավոր հրաժարական տա իրեն լավ շարժումը չհաղթեց գազազատ ժողովուրդը իրեն կհոշոտի, Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա, թող հեռանա կամավոր, թե չէ կհեռանա զորով։ Ինչպես եք գնահատում ելույթի այս հատվածը։ Ես հենց այդ մասին էի ասում, բացարձակապես անհուտելի է այդպես ուժով, ուժի սպառնալիքով, հա, հաշվեհարդար տեսնելու սպառնալիքով, շանտաժով իշխանություն վերցնելը, որտեղ մեր սահմանադրությունում այդպիսի բան չկա գրած, սահմանադրության մեջ գրված է, որ իշխանությունները ձևավորում է ժողովուրդը ընտրությունների միջոցով։ Դրա համար էլ պիտի այդպես էլ լինի, այսինքն պիտի լինեն արտահերթ ընտրություններ, որ այդ քայլը պիտի անի վարչապետը, եւ քաղաքական ուժերը պիտի պատրաստվեն դրան։ Հիմա երկու կողմից է ըստ երիտասարդության, եթե մեկը ուզում է վերցնել իշխանությունը, մյուսը չի զիջում, բախը, այսինքն երկու կողմերն էլ տանում են բախման հասարակ։
Ալեն Սիմոնյան ազգային ժողովի փոխոսնակ այսօր ասաց, որ եթե այսօր էլ լինի ընտրությունը, իրենք կհաղթեն, այդ պարագայում ինչու իշխանությունը չի հայտարարում ընտրություններ անցկացնելու նպատակի մասին, թեկուզ 6 ամիս անց, հա, մենք գիտենք վարչապետի հրապարակած ճանապարհային քարտեզը, սակայն արտահերտ ընտրություն բարերը այնտեղ չկան եւ հիշեցնեմ նույնիսկ նախագահ Արմեն Սարգսյանն էր այդպիսի Pastor-ը լուծում առաջարկել, հա, ինչու իշխանությունը չի շեշտում, որ լինելու է այդպիսի զարգացում։ Որովհետև իմ կարծիքով Ալեն Սիմոնյանը շատ հեռու է իրականությունից, նրա ասածը շատ հեռու է իրականությունից, եւ եթե վաղը ընտրություններ լինեն, ոչ, իրենք ամենաշատ ձայները հազիվ թե ստանան։ Պարոն Բաղդասարյան, այսօր Նիկոլ Փաշինյանի կողմնակիցները կառավարության դիմաց են հավաքվում, նրանք հայտարարություն են տարածել, որ վարչապետին են պաշտպանում եւ գնում են այնտեղ։ Քաղաքի այլ հատվածներում մայրաքաղաքի ընդդիմադիր ակտիվիստներ են։ Հիմա դուք ասում եք պայթյունավտանգ իրավիճակը, երեկ հիշեցնեմ դատախազությունն էլ հայտարարեց, որ դեկտեմբերի 5-ի հավաքում հնչեցված հայտարարությունները ստեղծում են զենքի ապօրինի գործադրմամբ հանցավոր դրսևորումների ռիսկեր, իսկ ԱԱՑ-ն մեկ այլ հայտարարությամբ նշել էր, որ թիմերի ընկերությունների ղեկավարների սպառնալիքով նյութապես շահագրգռելով մարդկանց հավաքների են տանում, ինչպիսի զարգացում կարող է լինել։ Ես դրա համար եմ ասում, ընդդիմությունները, իշխանություններն են սխալվում։ Չի կարելի այդպես անել, որ մի հրապարակում լինեն նրանց կողմնակիցները, մի հրապարակում մյուսների, երբ որ երկուսն են շատ ագրեսիվ են, այս պատերազմից հետո բազմաթիվ մարդիկ զինված են, եւ զինված խմբավորումներ կան եւ ուժային կառույցներ կան, մենք ուր ենք տարում երկիրը, բախումների ենք տարում երկիրը։ Չի կարելի այդպեսի բան անել։ Իսկ եթե ինչ հրաբերում նրան, որ մարդկանց փողով տանում են հանրահավաքի եւ այլն, եթե այդպիսի փաստեր կա, դրանով իրավապահները պիտի զբաղվեն եւ ոչ թե պիտի քաղաքական հայտարարություններ անեն եւ վերջ։ Այդպես չի, այսինքն միմյանց չի կարելի ինչի մեջ ասես մեղադրել, դատարկ, մենք տեսել ենք դա, չէ՞։ Երկու տարի, 2.5 տարի խոսում էին նախկինում կատարած թալանի մասին, ահռելի միլիարդների, բակը բան չկար, պարզվեց։ Դե մենք ինչ տեսանք, ինչ որ մարդկանց բռնում էին, հա, ինչ որ կոպեկներ վերցնում, բաց էին թույլ, էլի այդպես դատարկ ներկա պարանոց, հա։ Չի կարելի միմյանց անընդհատ մեղադրել, առանց այն էլ էս հուսահատված, հուսալքված հասարակությանը, հասարակությունը ինչ ազդակ պիտի ստանա դրանից։ Պիտի նայի այդ պայքարող ուժերին եւ ասի, որ իրար արժեն, դե մենք էլ թողնենք գնանք երկրից, հա։ Այդպիսի եզրակացության պիտի հանգի։ Հասարակությունը պիտի հույս տեսնի, պիտի էս իրավիճակից ելք տեսնի։ Եվ ոչ թե տեսնի իշխանության համար գզվրտոց կներեք այդ բառի համար։ Զարգացման լավագույն սցենարը, զարգացումների լավագույն սցենարը ձեր կարծիքով ո՞րն է։ Միակ սցենարը շատ թեկիչ ընդունելիս էլ եմ ասում, պիտի իշխանությունները անհապաղ հայտարարեն արտահերտ ընտրությունների օրը, այդ ընթացքում նոր վարչապետ լինի ժամանակավոր, շատ հստակ լիազորություններով, որ հիմնականը կլինի նոր ընտրությունների կազմակերպումը, հասարակությունն էլ հույս ունեմ կընտրի ոչ թե քաղաքական ուժերի միջև, այլ ներկայացված ծրագրերի միջև, որովհետև մենք անընդհատ անձերի միջև ենք ընտրություն կատարել եւ ոչ մի անգամ լավ բան չի ստացվում։ Մենք պիտի շատ հստակ ծրագրերի միջև ընտրություն կատարենք, անելիքները շատ են, շատ դժվար են, պիտի այդ ուժերը ներկայացնեն իրենց անելիքը, ճանապարհային քարտեզը, ներկայացնեն այն թիմը, թե որով է այդ ինչ թիմը ներկայացնելու։ Հասարակությունը պիտի գնա ընտրություն կատարի առանց ընտրակաշարք վերցնելու, որովհետև դա էլ տեսանք տասնամյակներ շարունակ, թե ինչի է հանգեցնում ընտրակաշարքով ընտրություն կատարելը։ Շան գլուխը կարծես թե թաղված է հետևյալ հարցի մեջ, ով է լինելու այն վարչապետը անցումային շրջանի թեկուզ, որը կազմակերպելու է ընտրություններ։ Սա կարծես թե առանցքային հարց է, որովհետև ուզենք թե չուզենք, պետական լծակների տիրապետում է վարչապետը եւ ցանկության պարագայում լինի ընդդիմության թեկնածուն, լինի իշխանության թեկնածուն, կարող են այդ լծակները հոգուտ իրենց գործածել։ Այո, ճիշտ եք ասում, դրա համար էլ անհրաժեշտ է, որ այդ կազմակերպողը լինի քաղաքականապես հնարավորինս չեզոք, վեր կանգնած լինի կուսակցություններից, անձնական շահագրգռվածություն չունենա, ունենա բավականաչափ հեղինակություն,
եւ կարողանա նորմալ ընտրություններ կազմակերպել։ Այդ առումը ոչ գործող իշխանությունները, այլ կոնկրետ վարչապետը, ոչ էլ Վազգեն Մանուկյանը կամ նրա շուրջը կանգնած այդ ուժերը, հա, հանրապետականներ, դաշնակցություն, ԲՀԿ, նրանց նկատմամբ առավելի վստահություն չկա, որ կարող են նորմալ ընտրություններ կազմակերպել։ Իսկ երկուսն էլ չեն կարող, այդ հանրային վստահության բավարար մակարդակ չունեն նորմալ ընտրություններ կազմակերպելու համար։ Եթե երկուսն էլ չունեն բավարար վստահություն, ապա լուծումը որտեղ է։ Տարբերակներից մեկը կարող է լինել, օրինակ, նախագահը, որ քաղաքական կուսակցություն չունի, քաղաքական հավակնություններ չունի եւ ունի բավարար ինստիտուցիոնալ լծակներ նորմալ ընտրություններ կազմակերպելու համար։ Պարոն Բաղդասարյան, շնորհակալություն այս զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, ուղիղ տեսակապով Հայաստանի ներքաղաքական իրադրության մասին էինք զրուցում քաղաքական վերլուծաբան Արմեն Բաղդասարյանի հետ։